ناغمي روماليت باتونشي زغواشي أبتكدا سابچوتا پريودي شئي يراغبي دانا داودگنلي أروغور أغمچندا مزغوبيلو بسانا پيروس تريتوريا زغالشي شينغا ساكمتا سامينيستروس أوفيسيال أورغانس خدباشي دتالبزي أراپيري زاريا وراودوبس غاموتكومن شسابامسي كومپتنسييس مكوني آدميانبي شتورما شسازولو مصوراوي ناغمبي إيسف شموئيدانوس غانتاوسدبا سپيسيالوري باريرهبي أتخادب شينغا ساكمتا سامينيسترو Masa asamut de tormeti kilogrammi, muhtis masa otsi kilogrammi, kontaktori ampetkit, tadzirui sirme ormetramde. Sori daseti konfigurazii sa, specialiste bizgan martabit ruzieni sa zgon nagmiromelits, batumisa napirosta napetkda. Aseti nagbebi sapchota sheerebashi, atasras ormut de samitlidana, tapirolad meurum sopliumshi, pinetis kuris dasanagmat gamoirenes, misi samizne, patarazomis gemebi de katerebia. Celitatis andros, shavis rus dinebis gatualit sinebit, biologebi de shavis rusim kulebrebi. Пактобриват гаморит схавен. Цхалкошан нагмис, Русетидан ан Украинидан шемотанас. Да шесадзло версия диверсия сасахелебен. Амбубен ром сгавси чуруебис, арсебобис пиробебши. Шавизгуйс акватория усаптхо арарис. Masuda gale korupsiyon media, şahıs bu işte asalet nakhevari treyum bine dedi, nargmo asalet nakhevari treyum bine başlıkat musla. Es es on bine bekleyip kanari kami cimri. Otsi ozda 8 kilometre ya maçoz. Biz ozge respondili matu ozda olmuz da 5 kilometre tahtır. So, masu emez gale korupsiyon media, treyum bine sari şevizlebe. Արիս կիդև էրթի վերսիարոմ նաղմի բատումթա նախլոսմ դեպար է գոնիոս պոլիգոս, դը խոպլ սապճոտա բազասուկ ավշիր դեպոտես։ Սապճոտա կավշիրի դրոսը սարպշի թուրկետի սազուարի գադիոտա էսի խո նաղմեպիր Եսի սիուրպրիզեմի է, այդ սապճոտա կավշիրից կան գուերգո, մինդա ուտկարու առ արիս ես պիրվելի պակտի, ագրամը մինդա ասև է դավամշիտով մուսախլեղ ուբաց մոկալակ է միցրոմ հաղաց ամաց պերմանենտոլի խասիատի առ ավս Նաղմիս Հուսետիս ան Ուկրայինիս տերիտորի ուլից խլեբի դան շեմոտանիս վերսիա ասևեր չեբա սպեցիալիստեմիս վարահուդիս սագնատ, իսինի սախմցիպո ստրուկտուրեբիս կորդինիրեբուլի մուշավոբիս աութիլեբլոբազ Ալաղմուբիակ, Ուկրայինա սասետպած ակութարի ակվատորիա ուդեսիս գասրում գարդա ամիսա ուսեցիս պետերացի ասրծ ագուս տանաղմուլի, թավիսիս ազգով ակվատորիա, չեմ ինպորմացիտ մաչորիս ազովիսված, իմիստույիս Մոկալակի էբ մածլիերի ապետք է բիսխմա դարգևեբի արամխոլուդ սանապիրոզ է, սակ ուտար սախլեպշից գայիգես, պիկրոբենրում բատումի սանապիրո ուսապտխո աղարարիս։ Հատքման ունդ ուսապտխո աղարիս, ես էրդի պակտի իղորաչույն Իխո ձանդիդի խմատը գոյլամ գավերի տեզոշի, դա եսի ո, դա նախետ գոյլա գարբոդա զվիսպետ։ Մոկալակ էպտան կոմունիկացիա սուծուն է բեն խելիսուպլեպած կրիզիսուլի սիտուածի է բի սպեցիալիստեպի, ամբոբ են ռոմ պասուխիզմ գեվելմա պիրեմմա պրոցեսի առասցորած արմարդես դը մոկալակ էպս մոգտարիշ է սախեպ ինպորմացիա Ես հավարավուդը սարգտեստանդակ ավշրավիտ թուկի կիտև ռայիմ եմ զգավուսի արիս շեմ չնեղուլի ռոգորում դամո ինձն մոգավակեր բյույսում դավուկ ավշրին դա ասը շեմ դեկի միտմրոմ, ագր մագալիտատում խոլոդ դղեզ դիլիտ Դղիս բոլոս իսև գանցխադեպիտ արջի է սազուգադու է բաստանուրդի էրտոբա շինագա սակմետը սամինիստրոշի։ Կարձել է բուլ դոկումենչի մոմխտարզ է միմդինար է գամոծի էպիս ասև է դագիկ միլի պրևենցիուլի Սասազորո պոլիցիիս անապիրո դացույս դեպարտամետի ստանապշոմլովիս ստրապ մավալի կատարգեպիտ հետապոբրիվա թաղթեն են բատումիսադը պոտիս միմդը բարի ակվատորիիս, ասև է նավսատ գուրեպիս դատուալի էրեպաս, ագրետույ ախործիալ Մոգտարզե գամուծի էպաս սիսխլի սամարդլիս կոդեկսիս որաս ոծդա մեծխեր մուխլիտ մեմ դինարեոպսրած ապետք է բազ գուլիսխմովս նաղբիս նարչեն էպսե տանիշնուլիա եկսպերտիզ էբի։